Հուսով հարոս թատերական ստուդիայի սաները ցեղասպանության 100-երորդ տարելիցի կապակցությամբ ներկայացրել են «Ես հայ եմ, դու հայ ես» խորագիրը կրող միջոցառումը։ Այն իր մեջ խորը գաղափարախոսություն և հայրենասիրություն է պարունակում։ Հայոց պատմության ողբերգական էջն ու դրան հաջորդող իրադարձությունները ներկայացվել են ոչ թե ողբուլացի, այլ պահանջատիրոջ հաղթանակացի դիրքերից և անպարտ լինելու զգացողությամբ։ Այսօր նրանք իրենց քաղաքացիական պարտքն են վերել, 1.5 միլիոն մեր քույրերի և եղբայրների դարը հիշատակին։ Բավականին, իմ կարծիքով, հետաքրքիր կոմպոզիցիա է ստացվել, դանթեական է այնտեղ և անռելի զանգակատունը, Դավիթ Հովանեսի տեքստ ունենք, ես գրել եմ հայերի հիմնը, աշխատում ենք չլացացնել, այլ մենք իրոք այսօր պահանջատեր ենք, որովհետև այդ դարը ճանապարհ անցել ենք միշտ լացով, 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 չի հերկվել, այսօր մենք պետք է գնանք ուժով, ուժն է միշտ իշխանություն վերում։ Եվ ես վստահ եմ, որ հանրապետությունը գնում է ճիշտ ճանապարհով, և մենք արվեստագետներս պետք է կարողանանք հետամուտ լինել նաև, և խոսքի ուժով, իսկ ես խոսքի ուժին շատ եմ հավատում, խոսքի ուժով նաև օգնենք, որպեսզի ցեղասպանությունը ոչ միայն բարի մարդիկ, այլև չարերն էլ բարիանան և ընդունեն։